Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր պատրաստելու եմ բալով պիրոգ։ Վերցնում ենք 3 հատ ձու սենյակային ջերմաստիճանը։ Մեկ ու կես բաժակ շաքարավազ, հարում ենք, շատ արագ հեշտ պատրաստվող պիրոգ է, կարող եք նաև հարիչ վերցնել։ Կավելացնենք 100 գրամ հալեցրած յուղ կամ կարակ, ես վերցրել եմ յուղ։ Չնայած կարակ է, կարակը հալեցրել եմ, յուղ եմ պատրաստել, համար ես յուղ վերցրեցի։ Կես թեյի գդալ սոդան, 1 բաժակ մածուն եմ վերցրել, կարող եք կես բաժակ թթվասեր վերցնել, կես բաժակ մածուն։ Չնայած միայն մածունով էլ է ստացվում համեղ։ Մածունն էլ պետք է գոլ լինի, շատ սառը չլինի։ Նախորոք տակացրեք ջեռոցը, ջեռոցը 180 աստիճան, 30 րոպեյում երևի կպատրաստվի, գնայինք արդեն։ Մի քիչ համի համար կլցնենք վանիլին և ալյուրը 250 գրամը բավական է ալյուրը։ Թուլյոտ խմոր ենք ստանալու։ Տապակը ինչի մեջ, որ եփելու եք, պերգամենտ կվերցնեք, կյուղեք կամ կծեթեք, յուղ ավելի լավ է կամ կարակ, ծեթից համ է գալիս։ Նախորոք պատրաստեք, որտև սա անմիջապես թխվում է, չենք սպասելու։ Ահա, այսպիսի թույլ խմոր ենք ստանալու։ Ավելի փափուկ է ստացվում, երբ խմորը թույլ է, կարող ենք մի քիչ էլ պինդ անել, եթե պինդ խմոր եք սիրում, բայց փափուկը ավելի լավ է, ինձ թվում է։ Ծորացող խմոր ենք ստանում։ Իմ բալը ես սառեցրել էի, սարցախցիկում հանել եմ կորիզները,
հեռացրել եմ, ինքը համարյա ջուր չկա մեջը, ջրալի չի, ցամաքած է, դրա համար եթե խմորը, եթե բալը ջրալի է, ինքը կարելի է խմորը մի քիչ պինդանել, եթե ջուր չկա քամված է, կարելի է հենց այսպես ջրիկ խմոր անել, թույլ խմոր. Կան նրբություններ, որ պետք է հաշվի առնել. Ես յուղա պատել եմ տաղակը, կլցնեմ մեր խմորը, վրայից արդեն բալը, կարող եք նույնիսկ շաքարավազով բալը նույնպես անել, եթե քաղցրեք սիրում, չնայած էլի ջուրը դուրս է տալիս, շատ համեղ, թեթև, արագ պատրաստվող պիրոգ է, հարմար է նախաճաշին, երեկոյան թեյի հետ, ինքը խմորը բարձրանալու է և բալը ծածկելու է, կարող ենք նույնիսկ խմորի մեջ խառնել, ով ինչպես ուզում է, ես հիմա կտեղափոխեմ ջեռոցը, պիրոգը արդեն պատրաստ է, եփվեց ընդամենը 30 րոպեում, փայտիկով ստուգեք, ինքը երևում է եփված է, թե ոչ, համը հոտը շատ լավն է երևում, փորձեք անպայման, ձեզ նույնպես դուր կգա, հետևեք նաև ռուսական ալիքին, լինկը դնում եմ բաղադրատոմսի ներքևում, ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է, հետևեք և իմացեք նոր բաղադրատոմսեր, համեղ և հետաքրքիր։